քաղաքականության մեջ հայկական շուստրությունը դեռ անցնում է, թե չէ։ Մեծ զանգվածներ մեր մտավորականության, մեր էլիտայի շարունակեցին մնալ այդ գավառական առավելապաշտության մեջ։ Տրամպը հայտարարում է հենց առաջին օրը, հա, ինագուրացիայից հետո, որ Կանադան 51-րդ նահանգն է, համարում են, որ առաջին հերթին դա են կոտրում։ Ամենակարևոր խնդիրը ճիշտ գնահատել մեր աշխարհաքաղաքական մարտահրավերները, հասկանալ վտանգները եւ ճիշտ որոշումներ ընդունել։ Որ կառավարման ձևն եք դուք համարում, ավելի շուտ ես գիտեմ, որ դուք ասում եք կիսանախագահական, եւ ինչու կիսանախագահական։ Շատ կարևոր է, որ մենք ինչ որ չափով կրկնօրինակենք Իսրայելի մոդելը այս առումով։